Այստեղից ավելի ոնց որ լավ։ Այստեղից։ Ահա, այստեղից երեխեք, այ հիմա հավաքվեք։ Էլա, այսենց հավաքվեք, ապրեք, ապրեք, նկարեմ։ 1 2 3 get together։ Կանգնեք, հետ, հետ։ Մի եկեք առաջ, երեխեք, սիրուն չի որ առաջ է գալի։ Էլա, աղջիկներ, 1 2 Ելենա։ Էնով ա ջրի տակը։ Ա, եղա։ Լավ։ Երեխե, գնդակները դուրս մի թափ։ Gargle sirelis, ha, ոնց որ